Գազագերբությամբ Թորոնտոյի հայտարարի հանձնախումբին Թրոշակի հարարողությունը Հայաստանի անկախության 101-րդ տարեդարձին առիթով դեղի ունեցավ Մարգամի քաղաքապետարանին առջև շաբաթ մայիս 25-ին, որ մե մասեր կներկայացնենք ցեզի։ Only 3 years after the start of the Armenian Genocide, the Armenians persevered and established an independent Armenia after living under foreign rule for more than 600 years. On behalf of the Armenian community, I would like to thank the City of Markham for sponsoring this event. Armenia is now a country that is well established on its journey towards progress with successful national and public institutions. Armenia is right to be proud of its achievements. Armenia's Velvet Revolution and free and fair parliamentary election in 2018 represented a landmark victory for democracy, setting the stage for stronger Canada-Armenian partnerships. The friendship of the Canadian and Armenian people is long and deep, having been forged during the Armenian Genocide and strengthened over a century of hard trials and heroic triumphs. Our ties have strong roots in Canada's commitment to Armenia's freedom, Armenia's devotion to democracy, and our shared vision of peace and prosperity. Celebrating our shared history, dating back to the time of Canada's first international aid experiment during the Armenian Genocide, orphaned boys and girls were brought to Canada and settled in Georgetown, Ontario, and came to be known as the Georgetown Boys. Today, we are witnessing the same kind of aid and support with our Armenian Syrian brothers and sisters, further strengthening our commonly held commitment to democracy, human rights, and religious liberty. The Armenian community contributes to Canada, and we all benefit from that very fact that they're contributing, working for Canada, they're living and giving back to Canada, they're doing so many things for Canada. So I really am here, first of all, to say thank you to the Armenian community for what you bring to Canada. We couldn't do without you. So I just want to say thank you for what you've given to Canada, what you bring to our country, and congratulations on Independence Day. Իսկ երեքշաբթի մայիս 28-ին դարձյալ գազագերբությամբ Թորոնտոյի հայտարարի հանձնախումբին Թրոշակի հարարողությունը Հայաստանի անկախության 101-րդ տարեդարձին առիթով դեղի ունեցավ Օնտարիոյի խորհրդարանին առջև ժամը 12-ին եւ Թորոնտոյի քաղաքապետարանին առջև ժամը 1-ին. We are gathered here to raise the Armenian tricolor flag, marking the 101st anniversary of the founding of the First Republic of Armenia. During 600 years of Ottoman oppression and eventually genocide, Armenians yearned for the taste of freedom. In 1918, about 3 years after the start of the Armenian Genocide, the few thousand Armenians who had survived fled eastward towards Russian-occupied Armenia. Together with the Armenians in the Caucasus, who feared they too were about to experience the horrors of the Ottoman onslaught, stood their ground, got organized, and resisted the Turkish army's assault. These forces won 3 critical battles against the Turkish army and established the free and independent state they so desperately required to ensure the nation's survival. The First Independent Republic of Armenia
was declared 101 years ago on May 28, 1918. I'm happy to be here with you today to mark Armenia's Independence Day. Together we share in celebrating Armenian history and culture, and it's my understanding it's a long history, 101 years of independence. Congratulations on that. This is also an opportunity for us to acknowledge the ongoing contributions of Armenian Canadians. Census information reveals that more than 60,000 citizens of Armenian descent make Canada their home, and of that figure, more than 50% reside in Ontario. We have a vibrant Armenian communities across our province whose members have contributed greatly to all areas of society. Thank you for everything that you have done for our province and for enriching our multiculturalism and diversity. And I have a wonderful certificate that I would like to present. Sir, to you again, thank you very much. Congratulations on 101 years. Thank you. Օրհնե դեր այս թրոշը, թողասի գալլա նշանակ քեզի հետ մեր անեղծանելի ուխտին, օրհնե դեր մեր հայրենիքը, Հայաստան աշխարհը, թողանիգա վերստին զարգազարդվելով բայձարանա եւ վայելե երկնավոր ու երկրավոր ամեն բարիք. And make us worthy to offer you thanks and glorify you with the Father and the Holy Spirit, one God, forever and ever. Amen. Today we celebrate the 101st anniversary of the First Republic of Armenia and take time to recognize Armenia's many achievements as well as its rich culture and traditions. It is also time we acknowledge with gratitude the many ways in which the Armenian community have made Ontario a better place. I wish you a meaningful and memorable day on the commemoration of Republic Day, signed Doug Ford, Premier of Ontario. They were mentioned in the history books of the ancient Greeks and Persians, and were also the first nation to formally adopt Christianity, doing so in 301 AD. I'm so proud to stand here today in friendship and solidarity with the Armenian people as we recognize the nation of Armenia and celebrate the many proud achievements of the Armenian people throughout history. And I'm very happy to present this scroll to the Armenian Community Center on behalf of the leader of the official opposition, NDP leader Andrea Horvath. Remembering this day is not without remembering the painful history that has brought us to this point. We need to also remember and honor the strength of those who lived through those times and who are living today. And I think the representation here of our children singing both national anthems and our scout leaders raising the flag helps us to remember that. Finally, the time came for Armenia just 24 years ago. With the encouragement of the Armenian diaspora, the Armenian people collectively chose the path to freedom, a milestone for a republic whose entire history has been a struggle for liberty. Armenia's Declaration of Independence was adopted, and the Second Republic of Armenia was born on September 1st, 1991, giving the Armenian nation the right to rebuild their future, be the masters of their land, and regain statehood. Օրհնե դեր Հայաստան անունը մեր երկրին, ցանկալի, քորովալից ու փարելի եւ երկնավոր եկեցողություններու արժանի անունդ Հայաստան, թող ձակեի ձակնչե, այժմ եւ միշտ եւ հավիտյանս հավիտենից, ամեն. Christ our God, guardian and hope of all your faithful, protect, bless, and keep your people, and especially our countries of Canada and Armenia, under the shadow of your holy and venerable cross, in peace. God, keep our land. Glory
Today marks the declaration of Armenia as an independent republic in 1918 in the aftermath of their Armenian genocide. The City of Toronto, as you know, many years ago acknowledged that genocide in its existence. It's important to have the recognition of the tenacity and the achievements of all Armenian people. It's important to have the opportunity to celebrate Armenian communities across the world, but especially here in Toronto, where the Armenian community has genuinely contributed enormously to the success of our city. I feel I'm a little specially qualified to say this because I'm so privileged to have the Armenian Community Centre of Toronto in my ward in Don Valley North and all of its many huge celebrations, winter and summer. Where I see the community come together is on that spot in that very special community centre. We would like to thank the City of Toronto once again for providing the Armenian community with the honor and privilege of raising the Armenian tricolor at City Hall in remembrance of all those who have fallen in the name of freedom, and as a reminder to our fellow citizens that this city contributes to Canada's constant efforts in maintaining a multicultural society. As we are still hoping that the City of Toronto will do its best to establish an Armenian genocide monument in Toronto, not only to commemorate the past, but to educate the future generations to ensure this dark chapter in human history never repeats itself. Հոմի Կոլոլյան նախագրտարանի և Լապոյան երկրորդական վարժարանի կանցասարի սոխակներ և գրունկ երջախումպերու և նվակախումպի աշագերդական դարեգան համերգը նվիրված էր վարժարանի 40-ամյակին, ինչպես նաև Գոմիդասի և Հովանես Թումանյանի ծննդյան 150-ամյակին։ Դեղի ունեցավ մայիս 23-ին Հայ Գետրոնի սրահին մեջ։
Մեր վարժարանի 40-ամյակի նվիրված այս հատկանշական առիթով մեր նախագահարանի բարերար Դիգին Քոլոլյան եւ Քոլոլյան ընտանիքը գոգիկ նվիրատվությամբ մյևս կմասնակցին մեր վարժարանի վերելքին։ Այս անգամ ի նպաստ մեր 8-ամյա նվագախումբին։ Քոլոլյան ընտանիքի կատարած նվիրատվության առիթով ուրախությամբ կհայտարարենք, որ մեր աննման նվագախումբը հետ այսու կանվանվի Արամ Խաչատուրյան նվագախումբ։ Կարասուներորդ դարետարցի այս բատմական սեմին պիտի շնորհավորեմ մեր բոլոր անցյալի ու ներկայի դնորենները ու ուսուցիչները իրենց զոհաբերության մեր երեխաներուն ապագային փառքավորման համար։ Սիրելիներ, այսօր կգտնվենք համասկային թատերասրահեն ներս, ուր համասկայինի Էրեփունի բարախումբը կպատրաստվի իր դարեգան ելույթին։ Իսկ մեզ հետ կգտնվի քեղարվեստական ղեկավար եւ փեմացրիչ Նելի Ղարաբետյան։ Նելի գրնաս փասադրել ծեր փորձառության մասին, ինչպես գիտեմ, Ազատ Ղարիբյանը ծեր վարպետն է եւ բարարվեստի ուսումնարանի հետագբարեր կարծեմ։ Այո, իհարկե շատ չեմ սիրում ինքսի մասին խոսել, բայց կփորձեմ փոքր-ինչ տեղեկություն տալ։ Եղել եմ Ազատ Ղարիբյանի հիմնած կրոնք բարային անսամբլի հիմնադիրներից մեկը եւ մենապարել եմ կրոնք անսամբլում եւ Ազատ Ղարիբյանի կանչով շատ փոքր տարիքում, 17 տարեկան հասակում Երևանի Պարարվեստի ուսումնարանում հրավիրվել եմ որպես մանկավարժ հայկական ժողովրդական պարերի, հետագայում ես այդ պատիվը ունեցել եմ եւ ղեկավարել եմ 96 թվականից մինչեւ 2003 թվականը Երևանի Պարարվեստի ուսումնարանի ժողովրդական պարի բաժինը։ Իսկ անշուշտ ճանապարհը քեզի բերեց Թորոնտո։ Եվ գրնաս մեզի տեղեկություններ դար այս ելույթի մասին, ինչ կրնանք ակնկալել, ինչ տեսակի բարեր, ավելի ժողովրդական, թասական կամ արդիական։ Այս պահին ինձ համար ծանոթություն է դեռ համույթի հետ եւ ընդհանրապես Արցախ ուսումնարանի հետ։ Այս ծանոթությունը դեռ ես կարծեք թե սովորեցնում եմ սովորելու արվեստը։ Դեռ մենք դա ենք սովորում, որովհետև շատ կարևոր է, պարերից առաջ դա շատ կարևոր խնդիր է ինձ համար։ Իհարկե պատրաստվում ենք համերգի, ինչքանով դա կստացվի, հուսով եմ պետք է ստացվի, ջանք ու եռան չենք խնայում այդ ամենի համար, եւ քանի որ պարարվեստի մեջ ծուլությունը, պարարվեստի մեջ կարող եմ, չեմ կարող նման բաները տեղ չունեն, մենք փորձում ենք այդ ամեն ինչը հաղթահարելով ստեղծել այն եւ բերել հայաստանյան գույները, հայաստանյան եւ հայկական պարի այն շունչն ու այն համը, այն երանգները, որը որ կարծում եմ պետք է հետագայում սերնդեսերունդ կարողանալ շարունակել, ես շարունակում եմ, բայց կարծում եմ այստեղ էլ պետք է դա դառնա սովորույթ եւ շարունակվի։ Մենք այս պահին անում ենք ժողովրդական պարեր, անում ենք նաև դասականացված ժողովրդական պարեր, իհարկե սահմանները շատ լայն են, մինչև ժամանակակից արվեստը ներմուծելու, ժողովրդականի հետ միքս անելու եւ այլն, բազմաթիվ են ծրագրերը եւ պարային աշխարհը սահմաններ չունի, մենք դեռ փոքրից ենք սկսում, այնքան ինչքան որ մեր հնարավորությունը այսօր ուսանողության ներում է։ Նելի այս տարի նոյեմբերին սկսակ եւ մինչ այսօր հունիսին անշուշտ ելույթ պիտի ունենաք, ինչ է ձեր հերանեկարը Պարարվեստի ուսումնարանի եւ բարախումբին համար։ Հերանեկարը նաեւ որ միջակությունը ես շատ ուզում եմ որ մենք պրոֆեսիոնալ չենք, մենք պարած չենք, այսինքն պարենք ոնց ուզում ենք, դա ուզում եմ կամաց կոտրենք այդ կարծրատիպը, քանի որ կան տաղանդավոր երեխաներ, իրականում կան եւ կարելի է այդ կորիզից ստեղծել լավը, իսկ ինձ թվում է կամ պետք է անես շատ լավ, կամ ոչինչ չանես։ Եվ երեխաների մեջ պետքա դա հասկանան երեխաները եւ իրենք գիտակցեն, որ իրականում արվեստը միջակություն չի սիրում եւ իրենք ի վիճակի են։ Պետք է չմոտենալ որպես ոչ պրոֆեսիոնալ, դու պետք է մոտենաս պրոֆեսիոնալ հիմքերով եւ իրենց մեջից կքաղես այդ ամենը։ Հերանեկարը նա է, որ պետք է լավ պտուղներ տան այս ամենը։
Իսկ հիմա կշարունակենք մեր հարցազրույցը համասկայնի քլացոր մասնաճյուղի վարչության ներկայացուցիչ Մարիա Մասերեջյանին հետ։ Մարիա, գնաս հաճի տեղեկություններ տալ բարարվեստի ուսումնարանի եւ Էրեփունի բարախումբին մասին, ինչպես փորձերը կընթանան այս տարեշրջանին։ Նախ ուրախ եմ, որ այս տարի մաս կգազմեմ համասկայնի քլացոր մասնաճյուղի վարչության։ Արդեն հասած ենք մեր ամիսներու բծախնդիր աշխատանքի ավարտին եւ մեր ելույթը դեղի պիտի ունենա հունիս ամսուն 22-ին եւ 23-ին եւ հանրության պիտի ներկայացնենք փուչմը բծախնդիր օրեն պատրաստված բարեր վաստակաշատ բարուսցույցնելի Գարաբեդյանին կողմէ։ Կհրավիրենք Տորոնտո հայությունը, որպեսզի մասնակից դառնա մեր ուրախության։ Շնորհակալ եմ Մարիա եւ հաջողություն կմաղթեմ քեզի։ Սիրելիներ, կուզեմ հիշեցնել, որ Արցախ բարարվեստի ուսումնարանի եւ Էրեփունի բարախումբի տարեկան ելույթը դեղի պիտի ունենա հունիս 22-ին եւ 23-ին համասկայնի թատերասրահին մեջ։ Մնացեք մեզի հետ։ Դարձյալ Փարիլույս սիրելիներ, այսօր մեր ստուդիոյի ներս կհյուրընկալեմ Սուրբ Աստվածածին եկեղեցվո Սարգսակ Սարգիս Գիդանյանը, որուն հետ պիտի զրուցենք հայ երիտասարդի շաբթվա մասին։ Բարի եկար Սարգիս։ Բարի դեսան։ Այս ծրագիրը գիտեմ, որ առաջին անգամ լալով կգազմագերբվի Կանադայի ազգային առաջնորդարանի կողմէ։ Կարելի է հավելյալ մանրամասնություններ փոխանցել մեր դիտողներուն։ Անշուշտ։ Ուրեմն հայ երիտասարդի շաբաթը Քերաշնորհ Փափկին arczepiskopos Չարյանի հովանավորությունը կվայելե։ Իսկ կազմակերպված է ազգային առաջնորդարանից երիտասարդական բաժանմունքի կողմէ։ Հայ երիտասարդի շաբաթը հունիսի 9-16 շաբթվա ընթացքին տեղի պիտի ունենա բոլոր Կանադայի մեջ, Տորոնտոյին սկսյալ մինչև Լավար, Մոնրեալ եւ Վանկուվերի։ Նույն ժամուն։ Նույն ժամուն, ժամու 8-ին, բացի Վանկուվերի, որ դարբեր ժամ ունի, նույն ժամուն, նույն օրագարկով, ամեն օր բնականաբար նույն միացև օրագարկ կա, որբեսի մեր երիտասարդները կան եւ մասնակցին եւ իրենց գիտելիքները բերեն, նաեւ ալ սորվին այն մարդոց մեկ կողմէ, որոնք այդ էքսպերտիզը ունին։ Գուզեմ նաեւ հիշեցնել, որ մասնակցությունը բոլորովին սրի է։ Հաջորդ հարցումս պիտի ելա։ Ինչու համար կարևոր է այսպիսի հայ երիտասարդի շաբաթ օրինակ գազմագերբել։ Կարևոր է, քանի որ այս տարումանավանդ շեշտումը տրված է երիտասարդի վրա։ Եվ այս ծևով մենք կփորձենք որ մեր երիտասարդները այսպեսի լուրցարցակը իրենց վրա դնել, բերել իրենց մեր քաուտները ներս եւ իրենց արժևորել եւ նա իրենց միալ սորվիլ իրենց գիտությունները որ իրենք ունին։ Իսկ ծրագիրը ինչ է։ Ծրագիրը ինչպես որոշի 9-16-ին շաբթվա ընթացին է եւ ամեն օր դարբեր ծևերով գազմագերբված է դարբեր ցերնակներ, օրինակ երկուշաբթի օրը հունիս 10-ը գա ծրագիրներ գլոր սեղանի պես, որովհետեւ երիտասարդներուն դժվարությունները մենք կարողանանք այդահարդվել գիտնալ թե ինչ է, գիտնալ թե ամեն երիտասարդը նույն դժվարությունները ունին։ Նաև գա ավելի ջող բաներ, ասենք ֆիլմի ցուցադրություն պիտի ունենանք երիտասարդական երեգույթը, այսպիսի ծրագիրներ գազմագերբված է, որովհետեւ միայն թե ես գսիրեմ պարկորը չորուցամակ։ Այո։ Բարզ այդպիսի բահմը չունենանք, այլ ունենանք ջող բտլորներալ մեր երիտասարդներուն հետ, որբեսի լավ ժամանց ունենանք։ Իսկ եթե երիտասարդը կա եւ իր դժվարության մասին խոսի, արդյոք անոր հետևանքը պիտի լուծվի կամ ինչ պիտի լանգե։ Ասի առաջին քայլն է։ Պիտի այս ծևով պիտի կարողանանք գտնել թե ինչ են այդ դժվարությունները։ Չեմ կարծել որ ամեն ինչ պիտի լուծվի այդ մեկ շրջանի մեջ, սակայն սկզբունք է, որբեսի այս նոր երիտասարդական բաժանմունքը, որ Կանադայի Հայաստանի առաջնորդանի մեջ պիտի գործե, կարողանա այդ գիտակցության հարաճիգայի քայլերը առնե։ Իսկ անոնք որոնք հետաքրքրված են, ինչպես կրնան հավելյալ դեղեցությունները ստանալ։ Անոնք որոնք հետաքրքրված են եւ հուսամ շատ երիտասարդներ կմասնակցին այսօր մեջ, կրնան մանրամասնության հերացանել եկեղեցուց գրասենյակ, կամ ալ կրնան on-line էջի վրա, գայքեջի վրա Facebook-ի մեջ արցանակրվել ֆորմով լեցնելու։ Բայց ուր պիտի երթան Սուրբ Աստվածածին եկեղեցվո Facebook-ի վրա։ Շատ շնորհակալ եմ Սարգիս եւ հաջողություն կմաղթեմ ձեր բոլոր ծրագիրներում։ Շատ շնորհակալ եմ։ Հայ
Հայաստանի առաջին հանրապետության 101-ամյակի տոնակատարություն խրախճանք, կազմակերպությամբ Հողիթա Սողոմոն Թելիրյան Գոմիդեյության, մասնակցությամբ Հողիթա Քեմ Սիմոն Զավարյան մասնաճյուղին, նաև Քրիստափոր եւ Ռոստոմ Բադանեգան միություններուն։ Երեգոն պիտի խանդավառե Հայաստանեն սիրված երգիչ Ռուփեն Սասունցի, որուն հյուրափար պիտի միանա Սամվել Երանյան իր երգերով, ինչպես նաև Փարև Գետրոնի Սասուն բարախումբը ճոխացնելու խրախճանքը։ Այսօր շաբաթ հունիս 1-ին ժամը 8-ին սկսյալ Հայ Գետրոնի սրահեն ներս, Տոմսերու համար թիմել Անի Հովանեսյանին կամ Միրան Խաչերյանին։ Փարև Գետրոնի Սասուն բարախումբի 15-րդ տարեկան ելույթ Սասունի հատնտիր խորակրով, նախագահությամբ դեր Զարե Ավակ Քահանա Զարքարյանին, բարուսույց եւ քեղարվեստական ղեկավար Սևակ Ավակյան, օգնական բարուսույց եւ դարազներու պատասխանատու Սարին Ավակյան։ Ելույթին պիտի ներկայացվի վերջին 15 տարիներու ընթացքին բարախումբի կատարած եւ սիրված բարերեն մասեր։ Շաբաթ հունիս 8-ին, կեսօրեյետ ժամը 2-ին եւ երեկոյան ժամը 7-ին հայերի դասարտական Գետրոնի համասկային թատերասրահին մեջ։ Տոմսերու համար թիմել Սուրբ Երրորդություն եկեղեցվո Քրասենյակ կամ Սոսի Ավակյանին։ Հոմերեմեն Թորոնտոյի մասնաճյուղի հիմնադրության 50-ամյակի ուրախ առիթով վարչությունը կազմակերպած է հատուկ ծառայդնգումի եւ մասնաճյուղի 50-ամյակի նվիրված հուշակարի քողազերծման հավաք հանդիսություն։ Գիրագի հունիս 9-ին կեսօրեյետ ժամը 1:30-ին հայերի դասարտական Գետրոնի շրջափակին մեջ։ Պաշտոնական արարողությամբ պիտի կատարվի թրոշակներու հանդիսավոր օրհնություն, գլխավորությամբ Սուրբ Աստվածածին եկեղեցվո հովիվ Հայր Քեղար Ծայրակույն Վարդապետ Քուսպեկյանի, առաջնորդությամբ Հոմերեմեն Թորոնտոյի փողերախումբին եւ մասնակցությամբ Հոմերեմեն Թորոնտոյի մասնաճյուղի սկաուտական գազմերուն։ Ցերնարգի ավարտին դեղի պիտի ունենա հյուրասիրություն։ Հրավիրված է Թորոնտո հայությունը։ Քաշապատ հարցած դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր ցանուցումներուն կամ նվիրատվության համար գրնակ թիմել հետևյալ եջնամակի հասցեին։ Ցտեսություն։